Այսօր Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում շարունակվել է Մարմաշեն համայնքում 2020 թվականի մայիսի 27-ին վարամաբերցի 21-ամյա Զարզանդ Մանուկյանի սպանության գործով դատական նիստը։ Տուժող կողմի իրավահաջորդը նախագահող դատավոր Ջոն Հայրապետյանի կողմից նախ տեղեկացված հարցաքննության կարգի մասին։ Դատարանը ձեզ պարզաբանում է, որ տուժողի իրավահաջորդի հարցաքննությունը դատարանում իրականացվում է ՎԿ-ի համար նախատեսված կանոններով, ինչը նշանակում է, որ դուք պարտավոր եք տալ ճշմարտացի ցուցմունքներ, ցուցմունք տալու համար, ցուցմունք տալու զուսափելու և ցուցմունք տալու հրաժարվելու համար նախատեսված է իրական պատասխանատվություն, պարզ է, նաև դատարանը ձեզ պարզաբանում է, որ իրավունք ունեք ցուցմունք չտալու ձեր ամուսնու մերձավոր ազգականի վերաբերյալ, եթե ողջ ճանաչողներ ենթադրվում է, որ այդ ցուցմունքները կարող են օգտագործվել ձեր կամ այդ անձանց դեմ։ Պարզ է։ Գործով ՎԿ-ները անչափահաս լինելու պատճառով հարցաքննության կարգին ծանոթացան ու հարցաքննվեցին ծնողների ներկայությամբ։ Իդեպ դատավորի որոշմամբ լրատվամիջոցներին չթույլ է տրվել տեսանկարահանել գործող ՎԿ-ների դատաքննության ընթացքը։ Դատական նիստը հետաձգվեց դատարանի որոշմամբ, հաջորդ նիստը կկայանա փետրվարի 17-ին։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։